Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հայաստանը պետք է դառնա երկիր, որտեղ բոլոր մարդիկ և մարդկային ստեղծագործությունը կախվածություն չունենա կապիտալի կուտակումից։ Այսինքն բոլորը պետք է ստեղծագործեն և բոլորը պետք է ունենան հնարավորություններ այդ ստեղծագործությունը կյանք դարձնելու։ Սա նոր տնտեսական մշակույթ կբերի աշխարհին, այսինքն մենք աշխարհում նոր խոսք կասենք սրանով, մենք կասենք, որ մեր երկրում մարդիկ ստեղծում են և մարդիկ ստեղծում են ինչ ուզում են, ոչ թե ինչ ուզում է ավտոմոբիլաշինությունը, ոչ թե ինչ ուզում է նավթի արդյունահանումը, եթե նավթի արդյունահանումը չի ուզում արևային տեխնոլոգիաներ, ապա մենք դա չենք անում, չի ուզում այլ ընտրանքային էներգետիկա, մենք դա չենք անում, ոչ, մենք ստեղծում ենք ամեն ինչ, և մենք ստեղծում ենք և փորձում ենք մեր ստեղծածը դարձնել նաև օգտակարություն, այսինքն որ դա նաև կիրառելի լինի տնտեսության մեջ։ Մենք կունենանք մի միջավայր ստեղծագործական, որը սահմաններ չունի, որը չի թելադրվում, և կանոնները այդ միջավայրում չեն սահմանվում մեծ կապիտալի կողմից։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում լինեն ուժեղ փոքր բիզնեսներ, բիզնեսներ, որոնք շատ մեծ կապիտալ չեն կլանել իրենց մեջ, բայց որոնք կարողանում են արտադրանք թողարկել, նորարարական արտադրանք, մարդկային ոգու ստեղծագործություն, որը մրցունակ է աշխարհում և որը աշխարհում նոր եղանակ է թելադրում։ Հիմա բոլորը կարող են մտածել, որ ես ուտոպիստ եմ, օրինակ, ֆանտազիաների մեջ եմ ընկած և այլն, բայց սա այն իրողությունն է, որը թույլ է տալու աշխարհի հետագա, այսինքն աշխարհը այսպես թե այնպես այդ ուղությամբ պետք է զարգանա։ Մենք չենք կարող անընդհատ կաղապարել մեր զարգացումը, զարգացումը թռիչք է, և սա աշխարհի զարգացման հիմնական միտումն է, ինչքանով մենք կկարողանանք առաջինը այդ միտումը վերցնել և դարձնել քաղաքականություն, մենք նման քայլ արդեն արել ենք 4-րդ դարում, քրիստոնեության ընդունում, հիմա մենք նույն քայլը պետք է անենք, այսինքն աշխարհում կա միտում, որը դեռևս ինստիտուցիոնալիզացված չէ, մենք պետք է դա անենք առաջինը։ Այո, մենք պետք է դա անենք։ Մենք ստեղծում ենք մոդել, մենք աշխարհին առաջարկում ենք նոր գաղափար, ու ինչ որ ժամանակ առնվազն սկզբի շրջանում լինում ենք օազիս ամբողջ աշխարհում, հա։ Այո։ Եվ Հայաստանը ամբողջ աշխարհում ճանաչվում է որպես նորարարությունների երկիր, որպես ոչ ստանդարտ լուծումների երկիր, այսինքն եթե որևէ մեկին որևէ լուծում է անհրաժեշտ, որը իր երկրում չի կարողանում գտնել, այդ խնդրի լուծումը փորձում են գտնել Հայաստանում։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ ձեր տեսլականում, ձեր տեսիլքում Հայաստանը լինում է գաղափարներ արտահանող, այսինքն ոչ նյութական արժեքների արտահանող երկիր, կրթություն արտահանող, մշակույթ արտահանող, մշակույթ նաև փոխադարձ վերաբերմունքների արտահանման առումով, առողջապահություն արտահանող, այսինքն մենք չենք արտահանում նյութական արժեքներ, մենք գիտենք նյութական արժեքներ արտահանելու համար շատ մեծ հնարավորություններ չունենք, բայց դրա փոխարեն ունենք շատ մեծ հնարավորություններ ոչ նյութական արժեքների արտադրության ոլորտում, և մեր ուժը այդտեղ է կուտակված, և դա պետք է վերցնենք որպես հիմք մեր ռազմավարությունները կառուցելու համար։ Նորարարությունների խթանման ռազմավարությունը պետք է դառնա Հայաստանում առանցքային ռազմավարություն, և կրթության մեջ, և ցանկացած ոլորտում։ Ինչու և ինչի հաշվին հենց Հայաստանը պետք է լինի այդ ինստիտուցիոնալացնող երկիրը, որովհետև մենք ուղղակի շատ ենք ուզում, թե մենք ունենք այդ հնարավորությունները, ի տարբերություն ասենք նույն մյուս երկրների, որտեղ այդ տենդենսները շատ ավելի են երևում, քան Հայաստանում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։